Միասին երթանք պիտի շարունակենք այսօրվա անցյալ գիրագովա պատկամը, մի երթանք ծննդոց 15։ Nous allons continuer le message de la semaine dernière et nous allons ensemble Genèse chapitre 15. Genèse chapitre 15. C'est le dialogue de Dieu avec Abraham. Et que dans ce dialogue-là, Dieu donne des promesses à Abraham. Et Abraham répond en disant, mais comment est-ce que je vais savoir que ces promesses sont pour moi? Voilà la question. Comment est-ce que je vais savoir que ces promesses sont pour moi? Comment, en fin de compte, comment je vais voir ces promesses? Անցյալ գիրակի ուրեմն մենք տեսանք Աբրահամի այս հանդիպումը Աստծո հետ եւ անցյալ շաբաթ որ գխոսեինք այս հանդիպման մասին Աբրահամը հարց կուտա Աստված Աբրահամին գսե ես քեզի խոստումներ ունիմ դալիք խոստումներս այս բաներն են բայց Աբրահամ հարց կուտա գսե ինչպես իմանամ որ այդ խոստումները ինձի են ինչպես գիտնամ որ այդ խոստումները ես պիտի վայելեմ այս հարցումը բոլորս ալ ունենք ինչպես գիտնանք որ սուրբ գիրքի ամբողջ խոստումները ինձի համար այսօրվա համար են Ինչպես գիտնամ որ Աստծո տված խոստումը, օրհնությունը, բժշկությունը, հարստությունը, ինչ որ Աստված խոստումներ ունի սուրբ գիրքի մեջ, անոնք ինձ համար են։ Ինչպես դու պիտի գիտաս, որ Աստված գուզե քեզի իր խոստումները բոլորովին տալ։ Voilà la question, comment est-ce que toi, nous, comment est-ce que nous devons être au bénéfice de ces promesses qui sont dans la Bible. C'est ça la question. Comment est-ce que je vais vivre les promesses de Dieu? Et on se pose ces questions-là. Comment est-ce que dans mon couple, dans ma famille, avec mes enfants, financièrement, physiquement, spirituellement, sentimentalement, psychologiquement, professionnellement, comment est-ce que dans tous ces domaines-là, je vais vivre les promesses de Dieu? Et Abraham, voilà il a posé cette question-là. Comment est-ce que je vais vivre cela? Եվ Աստված ինչ կսավ ճիշտ պատասխանը Սավ նախ ինձի զոհողությունները D'abord fais pour moi un sacrifice apporte pour moi 5 animaux C'est ce qu'on avait vu la semaine dernière les significations de ces 5 animaux si vous voulez les revoir allez sur le site de l'église et vous allez les écouter Եվ Աստված սավ 5 դարբեր անասուններ per ինձի համար Եթե գուզեք այս պատկամը լսել Ուրեմն գնացեք մեր սայթը Եկեղեցվո եւ ում պիտի լսեք մեր եւս պատգամը հիմա մեննել այդ 5 անասուններու մասին պիտի խոսիմ քանի որ 5 անասունները մեզի մեկ խոսքով ցույց կտա որ Աստված գսավ նախ ինձի զոհե քուգյանքդ եւ քուգյանքիդ ամբողջ միջավայրը ամբողջ չակիցը ցանկիդ ամբողջ էությունը ինձի զոհե գուզես ես քեզ խոստում դամ նախ դու զոհվիր ինձի Le Seigneur dit, est-ce que tu veux que je te donne des promesses? D'abord, donne-moi tes sacrifices. Les 5 animaux représentaient les 5 domaines différents de notre vie. Et Dieu dit, tu veux vivre les promesses. Tu veux voir ces promesses. Alors d'abord, sacrifie-toi. Sacrifie-toi, ça veut dire donne-moi un sacrifice. Apporte pour moi tout ton être, tous les domaines de ta vie. Et non pas juste dimanche matin. Et non pas juste quelques petites heures dans la journée. Quelques petites envies dans la journée, mais toute ta vie, toutes tes pensées. Ոչ թե մի քանի րոպեներ կյանքիդ ինձ դուր, այլ կյանքիդ բոլոր միջավայրը ինձ դուր, բոլոր էությունը ինձ դուր, բոլոր անգյունները ինձ դուր գս Աստված։ Եթե գուզես, որ այդ երկնային խոստումները քեզի դամ, հալելույա։ Nous allons prendre notre Bible en main, s'il vous plaît, սուրբ գիրքից ցերկերոտ մեջ արեք, եթե կարելի է։ Հիմա Պարսաուզեք դեպի վերև Levez vos Bibles vers le haut. Ceux qui n'ont pas de Bible, touchez la Bible de la voisine ou du voisin. Ovo subkirkçuni tokovinin subkirke prene. Եվ բիդեսենք հետևյալը. Մենք գհավատանք այս subkirki խոսքին ամբողջ խոստումներուն. Nous croyons aux promesses, à toutes les promesses de cette Bible. Nous croyons tout ce qui est dit dans cette Bible. Մենք գավադանք ինչ որ կրված է ասոր մեջ խոստումներուն եւ բոլոր հրամաններուն Nous croyons à toutes les promesses et nous obéissons à tous les commandements dans cette Bible. Alléluia. Գերնակի մասոկիտ վարարնել եւ ասիկա կարեւոր է
Եթե այս խոստումին սուբկիրքին խոստումներուն ամենուն եթե դու գհավատաս ու բոլոր էություն կտնես, սուբկիրքը գսե, Աստված գսե թե իր խոստումները միշտ այո եւ ամեն են։ Անպայման այդ խոստումները պիտի լան քեզի համար։ Բայց նախ պետք է գիտնես ինչ խոստումի մասին է խոսքը, անոր սուբկիրք պետք է գարտանք։ Alléluia, սուբկիրքը չգարտաս, չես հասկանալ ինչի մասին կխոսենք, hein? Donc toutes les promesses qui sont dans la Bible sont pour celui et celle qui fait alliance avec Dieu. Parce que regardez bien, Abraham, quand Dieu a dit ces promesses sont pour toi, Abraham a dit quand est-ce que je vais les recevoir? Il m'a dit d'abord tu entres en alliance avec moi. Tu fais une alliance avec moi. Une alliance. Դերը գուզենախ տաշին կնել քո հետ։ Գուզե որ դու իր զավակը լասնախ։ Գուզե որ քեսմով ինքը բարդանա։ Գուզե որ քու մեղքերդ ները մաքրի քեզ, սորացնես, լեցնի քեզ այդ տաշինքի մեջ մտնա, միության մեջ մտնա հետդ, որ իր խոստումները ըլլան քեզի։ Ոչ թե այս խոստումները քեզ համար չեն, ինձ համար չեն, մինչև այնքան որ ես խոստումի այդ տաշինքի մեջ չեմ։ Հասկացաք տաշինքը չէ։ Tant que je ne suis pas dans une alliance avec le Seigneur, lui pour moi, moi pour lui, tant que je ne suis pas dans cette alliance-là, ces promesses ne sont pas pour moi. C'est ce qu'on a dit la semaine dernière, j'ai prêché longuement, on a prêché même 1h30 la semaine dernière. Alléluia, c'était la prédication la plus longue, je pense, que j'ai eue. Alléluia. Դերսավ պիտի զոհես ինձի քու կյանքիդ ամեն անգյուները։ Ashtapat zohetik panerma, Diroch. Est-ce que cette semaine, tu as pu sacrifier un petit peu au Seigneur? Tes pensées, ton orgueil, tes projets, ton argent, ton temps. Tu as sacrifié ou pas? Ou est-ce que peut-être tu as dit, je ne peux pas sacrifier? Ashtapat Zohețir pam mădiroci. Ժամանակ, տրամ, առողջություն, միտք, ծրակիր, խոսակցություն, հբարդություն, կորոզություն, եսդ զոհեցիր այս շաբաթիրոջ։ Թերևս ալսիր ես չեմ կարող զոհել։ Parce qu'il y a ça aussi apparemment. Je ne peux pas sacrifier. Parce que j'ai dit naturellement, nous ne sommes pas de ceux qui donnent, mais qui reçoivent. Donc sacrifier, ça fait quand même un gros morceau de parole, hein? Sacrifier. Zohel. Zohel pare շատ մեծ pare. Մենք ինչպես ասեցի առաջ վարժ չենք զդալու, այլ ստանալու։ Չէ՞։ Եվ որ ասում եմ զոհել pare, շատերը ավելի խանգարվում եք զոհել։ Բայց սիրելիներ, ես ցեզի ասեմ, խանգարվիս կամ չխանգարվիս, ուզենք կամ չուզենք, դիրոջը ուխտի մեջ ապրելու համար այս է միակ միջոցը։ Ոչ թե քու եւ իմ կյանքս միշտ պիտի ըլլա մեկ օր ուրախ, երեք օր դխուր։ Երեք օր ուրախ, 5 օր դխուր։ Մեկ օր աճ, մյուս օր ցախ։ Մեկ օր հոն, մյուս օր յետև։ Հոգևոր կյանքի մեջ է խոսքս ներողություն։ Ուրեմն դիրոջ խոստումը այստեղ գսե, գուզես խոստումներ ապրիլ, գուզես օրտնություն ապրիլ, գուզես հոգևոր օրտնություն ապրիլ, գուզես իմ զավակը սլալ, գուզես իմ զավակից բոլոր ժառանգությունը ունենալ, գուզես ամեն ինչ քու վրա հասնի, գուզես զոհվիր ինձի։ Հարցը հետևյալն է, գուզես։ La question c'est la suivante. Est-ce que tu veux vivre toutes les promesses de la Bible pour toi? Parce que si tu veux vivre toutes les promesses de la Bible pour toi, il y a cette condition-là. Celle-là, c'est de te donner totalement au Seigneur. La question, vous savez, je vous dis, il n'y a pas d'autre moyen de réflexion ou d'autre moyen de sortie. Il n'y a pas d'autre combine. Avec Dieu, je me donne totalement parce qu'il s'est donné totalement pour moi. Avec Dieu, il n'y a pas d'autre moyen de concilier, il n'y a pas d'autre négociation, il n'y a pas un plan B. Avec Dieu, est-ce que je veux recevoir toutes les promesses? Est-ce que je veux être un homme rempli de toutes les bénédictions de Dieu? Est-ce que je veux être un homme rempli de l'Esprit de Dieu? Est-ce que je veux être est-ce que je veux être un outil de Dieu dans la main de Dieu? Oui ou non? Parce que si je dis oui, il y a le sacrifice. Alléluia.
Et la question, est-ce que tu dis oui, toi? Est-ce que je dis oui, moi? Հարցը ես այո գսեմ արդյոք այսօր։ Չմոռնաք, որ Աբրահամ օրինակն է զոհողության։ Իր երեխան զոհեց մի քանի ժամ վերջ։ Քնած զոհելու մինչև իր երեխան։ Ինչու? Քանի որ Տիրոջ երկնային խոստումները ապրելու համար միշտ զոհողության քայլեր ունի սնելիք։ Ուրեմն հարցը հետևյալն է։ Թերևս քրիստոնյա ժողովուրդը մոռացել է Հիսուսի զոհողությունը եւ թերևս քրիստոնյա ժողովուրդը զոհողության բառը հանած է իր սուրբ գիրքին մեջ են։ Ես ցեզ ասեմ այս պատկամը, որ հիմա կարոզեմ, շատ մտեղեր չեմ գնար կարոզել այլևս եկեղեցիներու մեջ։ Գիտեք ինչու? Քանի որ զոհողություն բառը գխանքարե բոլորիս։ Բադվերի ջան, ինչ զոհողություն ես ասում, մարդիկ եկել են եկեղեցի իրենց օրհնության խոսքեր դուր։ Օրհնություն, հալելույա, զոհվելու համար։ Donc vous voyez, le mot sacrifice commence petit à petit partir du vocabulaire des chrétiens. Alléluia. Hein? Bénédiction. Regardez combien de fois nous utilisons le mot béni, bénédiction, béni, bénédiction, alors que le Seigneur dit, donne-toi totalement à moi, donne-toi totalement à moi, fais-moi confiance. Le juste vivra par la foi, dit dans Habakkuk. Ça veut dire la foi, c'est quoi? C'est de faire une entière confiance, même si je lui donne tout ce que je suis. Le juste vivra par la foi. Et Jésus, quand il a dit, quand je reviendrai, est-ce que je trouverai la foi? De quelle foi il s'agit? La foi de dire Jésus est Dieu? Non, non, non. C'est pas cette foi-là. La foi qui se donne parce que la personne croit que Jésus est seul, lui suffisant. Le juste vivra pour la vie éternelle par la foi, vivra sur cette terre par la foi, marchera sur cette terre par la foi, achètera son pain par la foi, paiera ses factures par la foi, marchera par la foi, parlera par la foi. Le juste vivra par la foi. Alléluia. Արդարը հավատքով գաբրի եղբայրներ քույրեր, հավատքով գաբրի երկինք երթալու համար, հավատքով գաբրի իր քնում անելու համար, հավատքով գաբրի խոսելու համար, հավատքով գաբրի երթալու համար, կալու համար, վազելու համար, հավատքով գաբրի արդարը, բայց ան որ հավատքով չաբրի, արդար չէ։ Քանի որ Հիսուս ինչ ասավ։ Երբ պիտի կամ ասավ վերջին օրը, արդյոք հավատք պիտի տեսնեմ։ Որ հավատքի մասին է խոսքը։ Հիսուս Աստվածին, այդ հավատքի մասին, չէ, հավատքով վստահությամբ ապրող մարդ պիտի տեսնեմ եկեղեցիս մեջ։ Եղբայրներ քույրեր, թերևս էլ չեք ուզում ասա կարոզներ, կարևոր չէ վերջին կարոզս ասեցի։ Պետք է գիտնանք եղբայրներ քույրեր, որ Տիրոջ խոստումներում մեջ ապրելու համար նախ պետք է մենք ստանանք այն զոհաբերության միտքը։ Հիսուս զոհվեցավ, որ մենք կարենանք բոլորովին իրեն դրվել եւ իրեն դրվելով գաբրիմ հավատքով։ Հավատքով ապրելը, այս է հավատքով ապրելը։ Հավատքով ապրելը ես կուտամ Տիրոջ իմ կյանքս, քանի որ ինքը խոստացավ ինձ իր բոլոր խոստումները եւ այդ ես կհավատամ, որ այդ խոստումները ինձ համար է։ Որ ես երբեք անոտի պիտի չլամ։ Որ ես երբեք առանց հագուստի պիտի չմնամ։ Որ ես երբեք փողոցներ պիտի չլամ։ Որպես երբեք բագասպան պիտի ունենամ, ամեն օրս պիտի լեցվի հավատքով ապրել ասիգայի։ Եվ ասիգա գլա եւ որ գզոհես, ոչ թե եւ որ ունիս։ Եվ որ ունիս հեշտ է, եւ որ գզոհես կսկսիս։ Ամեն։ Ուրեմն նայեցեք ինչ կպատահի։ Եվ որ Աբրահամ գզոհե Տիրոջ այս 5 անասունները quand Abraham sacrifie à Dieu ses 5 animaux. Le texte nous dit la chose suivante. On va lire. Գարտանք ետ հատվածը 15-րդ գլուխ 7-րդ համար. Chapitre 15 de Genèse, verset 7. L'Éternel lui dit encore, je suis l'Éternel qui t'a fait sortir d'Our en Chaldée.
pour te donner en possession ce pays. Abraham répondit, Seigneur éternel, à quoi connaîtrai-je que je le posséderai? Voilà la question. Une question ennuyante pour Dieu. Une question incrédule. À quoi connaîtrai-je? Mais t'es fou quoi, Abraham, c'est Dieu qui te parle. Tu lui poses une question. Voyez l'incrédulité, ça commence comme ça. Եվ որ Աբրահամին գսե 7-րդ համարը ծննդոց 15-7-րդ համարը եւ որ ասված Աբրահամին գսե ով Աբրահամ գսե ես քեզի այս քաղաքը պիտի դամ Աբրահամ հարցում գարցնե ինչպես պիտի գիտնամ որ պիտի դաս Մենք խոսքով գարձեք դաստեղ Աբրահամ ոչ կշարժի Աստծո առջև Ոնց կսես դու ինչպես պիտի գիտնամ որ պիտի դաս Աստված է խոսող քո հետ Աբրահամ ջան լրե Հալելույա Հարցում ինչպես պիտի գիտնամ Դու ով ես որ ինչպես պիտի գիտնաս Աստված ասեց քեզ ուրեմն հանդարտ կեցիր Հալելույա Մենք երբեմն կգարձենք որ պետք է ամեն ինչ գիտնանք Մենք ոչինչ չենք գիտեր ոչինչ այլ պետք է գիտնանք ամեն օր հավատքով գալե Tu te prends pour qui Abraham Tu poses la question à Dieu Comment je connais que tu vas me donner Mais tu te prends pour qui Abraham Calme-toi C'est Dieu qui te parle Et si Dieu te parle marche par la foi Calme-toi ferme-la et marche Alléluia. Alors, le Seigneur, il prend un grand souffle. C'est pas marqué ici dans la Bible, mais moi je crois. Il dit, hey, celui-là, comment je vais faire Donc, alors, prends pour moi, apporte pour moi une génisse, une chèvre, bélier, tourterelle et colombe. Fais-moi des sacrifices, je vais te montrer. Et Abraham, il fait ses sacrifices, il a compris que marcher avec Dieu, c'est de lui donner tout notre être. Il a compris ça. Parce que ça lui a pris toute une journée de préparer ces 5 animaux. Et je vous assure, quand il préparait ces 5 animaux, il pensait à ce qu'il allait faire. Alléluia. En porch orme devets, որ Աբրահամը այս 5 անասունները բادرաստ է Տիրոջ համար։ En porch or, եւ այդ բادرաստության ընթացքին, երեք շաբթի գխոսեինք մեր ներքին սերդողության ընթացքին, եւ եղբայրը մեկը գսեր, այդ մեծ գովը գդրելը մեջտեղեն ժամանակ տարն է Եվ երբ որ սերդեցի դեսա թե այո մեկ օր լման դևեց որ Աբրահամը բادرաստ է 5 անասունները եւ բերեց Տիրոջ առջև մտածեց Աբրահամ որ դերը եւ որ գսե փամը ես պետք է լման հավատամ կամ լման չի հավատամ Abraham a compris mes frères et sœurs que si Dieu a dit une parole ou je crois totalement ou pas du tout Je vous en supplie, mes frères et sœurs, le temps viendra où c'est fini maintenant, les incrédules. Parce que les incrédules deviendront des insulteurs de Dieu. Nous sommes appelés à vivre totalement. Abraham եկավ եւ բերավ այս զոհողությունը Աստծո առջև հավատքով Et quand Abraham a pris ses sacrifices et a porté devant le Seigneur par la foi, il y a un verset qui dit la chose suivante, verset 11. Les oiseaux de proie s'abattirent sur les cadavres et Abraham les chassa. Եվ երբ տիագներուն վրա քիշադիչ թրջուններ իջան Աբրահամ վրընդեց սանոնք Քիշադիչ թրջունները որն է Անոնք որ գուքան տիագներ ուդող թրջուններ Աբրահամ այստեղ իր վերջապես քիչը հավատքի սկսավ Եվ Աբրահամ սկսավ բերել Տիրոջ իր զոհողությունը եղբայրներ քույրեր Իր բոլոր կյանքին զոհողությունը բերավ Աբրահամ Տիրոջ եւ հուսամ որ անցյալ շաբթվա այս պատկամը անոնք որ հոս էին մի քիչ բաներ մտածեցնել դվավ Հալելույա գրնամ սելանանք բաներ որ քիչ բաներ մտածեցիք քիչ շարժեցաք եղավ ոչ նույն դեղը մնացիք հուսամ քիչ շարժեցաք Դժբախտաբար Երանի մեկ քարոզով ամեն ինչ շարժեր Բադվելիներ կորդ չէին ունենար հետո Մեկ անգամ կկարոզես կվերջանա ամեն մարդ կփոխվի Ուրեմն միշտ պետք է քարոզեմ եւ ես միշտ պիտի հիշեցնեմ ձեզ այս քարոզները Ամեն
J'espère que la semaine dernière, le message que je vous ai donné, pour ceux qui étaient là, que ça peut changer un petit peu. Au niveau du sacrifice. Aucune tête fait ça. Hein? Non, ça n'a pas changé. Ça n'a pas changé la semaine dernière, tout ce que j'ai dit. Non plus, oui, non. Non, c'est pas pasteur, on verra. Ou je te dirai ça après. Ou dans la vie éternelle, on en discutera. Les 5 sacrifices que Abraham a portés devant Dieu pour se donner totalement à Dieu, voilà ce qui se passe. Il y a des oiseaux de proie qui viennent s'abattre sur le sacrifice, sur les animaux. Եվ ահա քիշադիչ թրջուններ գսեսուպ գիրքը գուքա եւ գհարցագի այդ զոհողության վրա, այդ անասուններուն վրա. Ինչու? Pourquoi? Ով են այս քիշադիչ թրջունները? Ինչ կներկայացնեն քիշադիչ թրջունները? Ինչ է միտքը? Ինչ կորձ ունենք մենք քիշադիչ թրջուններու մասին խոսիլ ստեղ? Pourquoi est-ce que nous parlons de ces oiseaux de proie? Pourquoi est-ce qu'ils sont venus? C'est quoi? Qu'est-ce que cela représente? Alléluia. Vous me suivez? Vous voulez qu'on réponde à ça? Dans Marc chapitre 4, verset 5 et verset 15, Margos 5-րդ գլխում մեջ 5-րդ համար եւ 15-րդ համար. Հիսուսի արագը գա, որ Հիսուս կբատմի արագը. Սերմնացանին արագը. Le Seigneur raconte une parabole du semeur. Եվ գսե սերմնացանը գսե սերմը գնեդե. Եվ գսե սերմը գինա գսե փողոցի անգյունները, ձայրերը. Եվ գսե երկինքի թրջունները գսե գուքան եւ այդ սերմերը գսե գքողնան. Եվ 15-րդ համարին մեջ բացատրությունը գսե երկինքի թրջունները գսե սատանան է գսե որ գքողնա այդ խոսքը որ գուքա երկինքեն. Dans cette parabole, chapitre 4, versets 5 et 15, Jésus raconte cette histoire de semeur où il dit, le semeur jette sa semence, il jette sa semence et cette semence tombe à côté du chemin. Et verset 4 nous dit, verset 5 nous dit, et les oiseaux du ciel viennent voler cette semence. En fait, cette semence ne rentre pas dans la terre pour porter du fruit, il vole, il mange. Et verset 15, Jésus dit, en fait, il dit, ces oiseaux représentent Satan, qui viennent voler ce que Dieu est en train de mettre dans ta vie. Les oiseaux de proie sont venus s'abattre sur les sacrifices de notre cher Abraham. Եկավ այս թրջունները, քիշադիչ թրջունները եկան եւ Աբրահամին զոհողության վրա ինգան. Եվ հիմա հասկացա, որ այն թրջունները կներկայացնեն չար ոգիները. Կներկայացնեն սատանային ուղարկված ուժեր. Սատանային ուղարկված վիճակներ. Սատանային ուղարկված միջոցներ. Անձեր նույնիսկ եթե պետք է. Ces oiseaux de proie représentent les activités sataniques et diaboliques envoyées par Satan contre ton sacrifice. Ça peut être des hommes, des situations, des idées, des projets même. Amen. Satan, mes frères et sœurs, d'abord, Satan veut faire deux choses. Et les proies ici, les oiseaux de proie nous font réfléchir là-dessus. Deux choses. La première chose, Satan veut d'abord enlever les paroles de la promesse concernant les sacrifices de ton cœur. C'est compliqué. Satan veut enlever les paroles de promesse concernant les sacrifices que tu veux faire pour ton Seigneur.
C'est-à-dire, je vais sacrifier mon temps pour le Seigneur. Satan veut te donner quelque chose à côté pour te dire, ton temps est précieux. Quel Seigneur, hein? Cette parole où tu dis, le temps est béni par le Seigneur, il dit, ouais, c'est n'importe quoi. La parole qui est en train de venir dans ton cœur par moi maintenant, cette parole, Satan veut enlever parce que cette parole va faire de toi un homme, une femme de promesse. Satan veut d'abord enlever la parole qui vient pour que tu ne rentres pas dans cet état d'esprit d'un homme et d'une femme de promesse. Alléluia. Sadanaïn arachin korze. Եղբայրներ քույրեր, ադե որ գհարցագի հանելու համար քո մեջ են երկնային խոստումներուն խոսքը, որ դու մարդու ավելի շիրակը, որ դու խոստումի մարդ չլաս, որ դու խոստումով չաբրիս, հավատքով չաբրիս, սատանային կորձը հարցագի լինի քու վրատ, որ քու մեջը մարդ տնե, կորձ տնե, վիճակ տնե, տրամ տնե, ամեն ինչ պիտի տնե, միայն խոստումի մարդ մի ելար դու. Alléluia. Il y a des places ici devant, ici là, ici là. Merci Seigneur. Եղբայրներ քույրեր, սատանան առաջին կորձը հանելն է. Հանելն է. Սատանային միտքը, որ դու երբեք չհավատաս բատվելին խոսքերուն. Երբեք չհավատաս այս խոսքերուն. Սատանային կորձը քու եւ այս խոսքի մեջ հանելն է. Գլսես չի գնար արկել կլալ, բայց հանելը իր կորձն է. Le but de l'ennemi de notre âme, c'est que tu n'entends pas les choses qui viennent du Seigneur. Et dès que tu entends, dès qu'une parole vient, dès que tu dis, ah ouais, pourquoi pas, il veut enlever, parce que cela portera des fruits. Et lui, il a peur des gens qui vivent par la promesse. Alléluia. Սատանան գվախնա այդ մարդոց մե, որ միայն խոստումով գաբրին. Անոր համար չուզեր որ մարդիկ խոստումի մարդ կլան. Չուզեր որ մարդիկ ազու խոսքին վրայով ապրող մարդ կլան. Ուրեմն երբ որ խոսքը գուկա, գուզե հանել, ինչպես ատրճունները հարցագեցան այդ զոհողության վրա. Հասկացաք ինչ էր գլագորեղեր. Vous avez compris ce qui se passe? C'est pas juste un petit message que tu entends le dimanche matin. Il y a des puissances diaboliques qui travaillent contre ça. Qu'est-ce que tu crois? Tշնամիական ուժեր գաշխատին քեզի հագարակ. Որ այդ խոստումը, այդ խոսքը որ գլսես դու գիրագի, շապատ, օր, այդ խոսքը որ գլսես, այդ խոսքը չի հասնի միջև այնտեղ, որ իր բդուղը դա պետք է հանե. Ուրեմն առաջին կորձը հանելն է քո մեջ են. Alléluia. Et հիմա շատերդ կսեք, ես արդեն դիրոջն եմ, ես արդեն կհավատամ, ես կսիրեմ. Սատանան ուրիշ կորձ ունի անոնց համար. Անոնք որ իրենք շատ լավ հավատացյալ են գարձում, Սատանան ուրիշ կորձ ունի իրենց համար. Ceux et celles qui pensent que parmi nous ils sont déjà maintenant matures, hein, spirituellement déjà bien avancés, qu'ils savent déjà beaucoup de choses et que Satan ne peut pas faire des choses contre eux. Par exemple, Satan, il a une autre tactique contre ces, entre guillemets, chrétiens ou des forts chrétiens, des chrétiens puissants, des chrétiens qui se disent chrétiens. Satan, il a une autre tactique contre ceux qui pensent qu'ils sont forts. Անոնք որ գգարձեն որ իրենք զորավոր են եւ գգարձեն որ իրենք պիտի մնան միրեջ գանչի միջև վերջ հավատքի մեջ անոնց համար ուրիշ կորձ մունի սատանան. Քանի որ ով գա այստեղ որ գրնա ասել որ ես կյանքիս միջև վերջ հավատքի մեջ պիտի մնամ. Միայն Տիրոջը շնորհքով եւ այդ շնորհքը ապրելու համար միայն քու զոհողությունը պետք է. Ոչ թե նայեցեք քանի հոգի եք 5 տարի նոր մենալ իրար նային քանի հոգին հոսե. Եղբայրներ քույրեր, եթե զոհողության հոգի չի գա, հավատքդ կյանք չունի. Qui peut dire parmi nous que nous serons encore là dans 5 ans et dans la foi? Qui? Personne. Nous sommes par la grâce de Dieu. C'est parce que Dieu nous garde que je suis encore debout devant vous ce matin. Et si je crois que moi je sais et que moi et je, dans 5 ans je ne serai plus là. N'aime pas dans la foi, je veux dire, hein. Amen. Alors ceux qui pensent qu'ils sont quelque chose parmi nous,
Անոնք որ գարձեն որ փամմն են հավատքի մեջ, մեր մեջ։ Սատանային կորձը հետևյալն է։ Երբ որ նայեցեք շատ գեղեցիկ պատկեր այստեղ։ Երբ որ Աբրահամը իր զոհողությունները գնե եւ այսպես հավատքով գեցեր է եւ գսե դեր դու սիր այս բանը չի հասկացա այս սկիզբը բայց իմ ամբողջ կյանքը սկիզբը գտամ իմ աստվածություն իմ հավատքս իմ հարստությունս իմ զորությունս իմ փերանս իմ խոսքս իմ աբակաս իմ ներգաս իմ սերս ամբողջը քեզի այսպես գետրոնացած է այդ բաներուն վրա ահա վասիկ ինչ կլա թրջուններու կանև գարցակին Ինչու որ Աբրահամը այդ վիճակեն խանգարվի ուրիշ բաներով սպառվելու սկսի Հալելույա Սատանային նպատակը երկրորդ նպատակը քեզ խանգարելն է ուրիշ բաներով որ այդ զոհաբերության այդ հարաբերության այդ նվիրման հոգիեն դուրս ելես եւ ցեզ եսեմ շատ լավ ալգահաճողի եթե արթուն չես ամենեն լավ հավատացել այստեղ ֆրտ deuxième chose que Satan fait Imaginez Abraham avec les sacrifices qui sont là, qu'il a enfin compris que ces sacrifices représentaient toute sa vie, sa puissance, sa force, sa vie spirituelle, son argent, sa santé, son avenir, son amour, ses paroles, ses relations. C'est ce qu'on a dit la semaine dernière. Toutes ces choses représentaient ces 5 animaux et Abraham a compris qu'il était là enfin devant Dieu en disant Seigneur, tout est pour toi. Seigneur, tout ça pour toi. Et là, il est dans cet état d'esprit de louange, dans cet état d'esprit de prosternation, de consécration, d'amour avec son Seigneur. Et qu'est-ce qui se passe avec les oiseaux? Ils arrivent perturber cette situation-là. Deuxième chose que Satan veut faire pour que toi tu ne vives pas dans une situation d'un homme et d'une femme de promesse, c'est que tu sois toujours perturbé par d'autres choses qui ne sont pas de Dieu. Afin que ton sacrifice et ta relation d'amour avec Dieu soient brisés. Parce qu'il ne peut pas enlever, il a vu qu'il ne peut pas enlever de toi ça, parce que tu crois vraiment en Jésus. Alors deuxième chose, on va le perturber un peu. Alléluia. Երբ որ գտես սատանան որ դու արդեն հավատքի մեջ ես Հիսուսը գսիրես Հիսուսով ես այլևս ոչ մեկ բան քեզի Հիսուսեն գերացնի գսի օքեյ հիմա շատ լավ բան խանգարեմ մի քիչ իրեն իր ուշադրությունը թող ուրիշ բանով սպառվի լավ բաներ են ամիս բաները վատ բան չեն ընդհանրապես սկիզբը միշտ լավ է լավը վատ կբերե հետո բայց սկիզբը միշտ լավ է քանի որ դե լավ չլա դու չէիր ուներ հավատացել ես դու գսես ես աղդոտ բաներ չեմ ուներ ես Հիսուսը սիրում եմ ես չեմ կարող աղդոտ բաներն եմ միշտ լավ բաներով սատանան քեզի գխապե ավելի հրաբուրե հա գսպաղեցնե քեզի ուրիշ բաներով հա մի քիչ սպաղվինք այս մարդը շատ հոգիով մեջ է այս մարդը շատ զոհություն գնե այս մարդը բոլոր էությունով դրված է դիրոջ մի քիչ իրեն սպաղեցնեմ ուրիշ բաներով Alléluia. Qui a dit cet homme, il vit un sacrifice, il vit une relation avec Dieu. Cet homme, cette femme, il est dans la profondeur de l'amour de Dieu. Cet homme, cette femme veut vivre totalement avec le Seigneur. Je vais le perturber un peu, celui-là. Je vais le perturber par des sujets pas forcément mauvais. Des bons sujets aussi. Vous savez, Satan, il ne nous séduit pas par des mauvaises choses. Il nous séduit toujours par des bonnes choses au début. Mais les bonnes choses motivées par Satan nous amènent toujours vers des mauvaises choses. Amen. Alors ne dites pas, mais il n'y a pas de mal là-dedans, pasteur, mais qu'est-ce que je fais? Il n'y a pas de mal. Oui, peut-être. Mais si cette chose a brisé l'esprit de sacrifice que tu avais envers le Seigneur, la mauvaise chose est déjà dedans. Երբեմն գսենք վատ բան չեն գանում, ինչ են գանում վատ բան չեք, դու շատ լավ բան կան, սատանան երբեք վատ բաներով մեզ չի փորձում եղբայրներ քույրեր։ Եթե վատ բաներով քեզ փորձեր, դու ոչ պիտի սեիր։ Պիտի հրաբուրե քեզի լավ բաներով, որ աչքերդ բացվին, հրաբուրվին։ Ամեն։ Սատանան լավ հրաբուրող բան է, բայց քանի որ սատանայական հոգի ունի մեջը, միշտ այդ լավ բանը վատի պիտի դառնա, օրը չէ, օրը այսօր վաղը միսօրը չեմ գիտեր երբ։ Եղբայրներ քույրեր Գամ պիտի հանեք քո մեջ այդ այս հավատքի խոսքը
Ինչ որ շատերս ունենք, շատերս այստեղ գսենք հապատվերի ջան, բայց եթե մենք լման հոգիով ապրենք, զոհողությունով ապրենք, մենք չենք կրնար կյանք ունենալ։ Այսպես խոսողներ կան մեր մեջ, եթե այնպես խոսենք մենք, ես եթե այդպես խոսեմ կամ դու կամ մյուսը, արդեն հաներ է սատանան այդ խոսքը, արդեն հավատք չի այդ խոսքի մեջ։ Հիմա շատեր կան մենք հավատքով ենք, ասենք որ օքեյ, ես հավատքով պիտի ապրեմ, պիտի փորձեմ, պիտի չանամ, հավատքով ապրեմ, սուր ջամփաներ բիչետամ, սուտ դեղեր բիչետամ, շիտակ ջամփաներ բիդերտամ, սատանան գսե օքեյ, այս մարդը հոգիով է մեծ մասոր խանգարեմ, ինչ տամ իրեն։ Աս բանան, միայն խանգարվի, ինչպես Աբրահամ այսպես աղոթքի մեջ էր, մենք անգամ այսպես ներուս սկսավ, ուրիշ տեղ նայեցավ։ Իր աչքը, իր սիրտը այդ զոհուտենեն դարձուց թեպի թրջունները։ Donc l'idée de l'ennemi, mes frères et sœurs, c'est d'abord d'enlever en toi la parole de la promesse. Ça veut dire, en nous, ici parmi nous, il y a des personnes qui disent, oui, mais pasteur, quand même, vivre que par la foi, que par la confiance, faire des sacrifices, sacrifice de ma vie, sacrifice d'argent, sacrifice du temps, sacrifice de ça. Oui, mais on ne peut pas vivre quand même. Je vous dis, ces gens qui pensent comme ça, parce qu'il y en a, ces gens qui pensent comme ça, je vous dis, Satan vous a déjà enlevé la parole. Parce que tu n'y crois plus à cette parole. Première chose. Deuxième chose, si parmi nous il y en a qui disent oui, mais nous voulons croire par la foi, avancer par la foi, vivre par la foi, je vais tout faire pour faire plaisir à Dieu, je vais dire non à ça, je vais dire oui à ça, je vais dire non à ça, je vais vivre par le Seigneur, je vais sacrifier toute ma vie. Satan va dire ok, on va le perturber et on va l'amener son regard ailleurs que sur ses promesses. Comme Abraham qui regardait ses promesses, ses sacrifices, il était dans cet état d'esprit de louange et d'adoration. Et voici Satan qui arrive avec des oiseaux de proie. Et qu'est-ce qui se passe? Son regard est parti ailleurs. Il n'est plus là. Si ton regard est déplacé, ta vie sera déplacée dans peu de jours. Եթե քու նայվածքդ, քու զոհողութենետ եւ քու հարապերութենետ դիրոջ մե արդեն քնած ուրիշ տեղ, մարմինը դալ մի քանի օր վերջոն բիդերտա։ Նայվածքդ եւ որ խանգարվավ, եւ որ գսեմ նայվածք, միտքը, մտահոգությունը, մտածելակերպը, դեսիլքը, ծրագիրները եւ որ արդեն նայվածքդ փոխվեցավ, վերջացավ, միշտ մնացածը։ Շատ շուտ խնդիրը գվեշանա։ Եղբայրներ քույրեր, ինչ հրավ Սատանան Abraham? Qu'est-ce qu'Abraham a fait? Le texte nous dit, et j'aime bien, et Abraham les chassa. Աստեղ հայերենով գսե, եւ գսե Abraham վրընդեց զանոնք։ Ինչ թյուրին բան, ինչպես էր Abraham ջան, ասա ինձ ալես ալ վրընդեմ այս բաները։ Ça paraît facile, hein? Գարձեք թե հեշտ բան է վրընդելը այս սատանայական հարվածները։ Չեզի չեմ գիտե թե հեշտ է, ինձ համար հեշտ չի։ Գիտեք ինչ բայկարի մեջ եմ ես, որ սատանայական խանգարիչ մտքերս եւ նայվածքներս վրընդեմ իմ մեջս։ Ինչ որ կարոզեմ մի գարձեք թե թասեմ դալի, առաջին ես եմ։ Ինչ բادرազմ է եւ բայկար է, որ վրընդես այդ թրջունները, սատանայական մտքերը, սատանայական ծրագիրները, սատանայական ուղղությունները. C'est pas facile, mes frères et sœurs, de chasser les attaques. De chasser les attaques, les idées, les pensées, les activités diaboliques qui sont venues justement pour te perturber. C'est pas au nom de ça, au nom de Jésus, je chasse. Hein? C'est pas ça, c'est du n'importe quoi ça. C'est pas que des paroles, c'est au nom de Jésus, je chasse ça, c'est toute une vie derrière. Եվ որ գսենք Հիսուսի անունով յետիս կնա սատանա, անպես աղոտներ ալլասած եմ։ Ախպերս որուն ես խոսում դու։ Հիսուսի անունով յետիս կնա սատանա, ոտանավոր ես ասում միթե։ Այդ խոսքը, որ գսե Հիսուսի անունով յետիս կնա, կյանք կա յետևը, եթե այդ կյանքը չունիս, դու այդ պերնի այդ խոսքը մի հանե։ Բայկար է
վրընդել սատանայական հարվածներ, բայկար է մնալ խոստումի մարդու մեջ, բայկար է ըլլալ խոստումի մարդ, բայկար է ըլլալ հավատքի մարդ, bayկար է ըլլալ ուղիղ ջամփու մեջ գալել, բայկար է ըլլալ զոհապերության մարդ, բայկար է եղբայրներ քույրեր, հալելույա, բայկար է հավատացեք ինձի։ C'est un combat, mes frères et sœurs, d'être un homme, une femme de foi. C'est un combat d'être un homme, une femme de promesse. C'est un combat d'être juste devant le Seigneur. Ce n'est pas juste, ouais. Il n'y a que des violents qui hériteront le royaume de Dieu, dit Jésus. Հիսուսին չսավ Հովանես Մարգարդիչին համար միայն սավ քաչերն են սավ երկնքի թակավորություն արժանացողները ինչ հատ քաչերը ով են հատ քաչերը այդ մարդը որ գսի կյանքս ալ Հիսուսը ջմդար Alléluia Abraham les chassa parce que c'est très difficile de vivre dans l'alliance. Est-ce que quelqu'un peut dire non pasteur tu as tort? Աստուծո հետ քալելու այդ ուխտի եւ թաշինքի մեջ ապրելը դժվար բան է եղբայրներ քույրեր բայց յետև ինչ կա յետև Տիրոջ ներկայությունը կա ինչ կշահիս այդ բայկարիտ մեջ Տիրոջ խոստումները կշահիս ինչ կշահիս այդ բարքայիտ մեջ Տիրոջ օրհնությունը կշահիս ինչ կշահիս բարձաբես Տիրոջ հետ ըլլալը կշահիս Բավարար է քեզի Տիրոջ հետ ըլլալ ոչ թե գուզես դերը ունենալ եւ ուրիշ բաներալ Տուն որոշ է ես չեմ որոշել քո դեղ ուխտի մեջ ապրիլը թաշինքի մեջ ապրիլը Տիրոջը ուխտի մեջ ապրիլը դժվար է երիտասարդներ լավ լսեցեք ինչ կսեմ դժվար է Écoutez-moi bien surtout les jeunes et d'ailleurs tout le monde il n'y a pas que les jeunes mais vivre dans une alliance avec Dieu dans une relation d'obéissance et de sacrifice avec Dieu, ce n'est pas facile. C'est dur, c'est hyper difficile. Mais qu'est-ce que je gagne? Je gagne sa présence dans ma vie. Qu'est-ce que je gagne? Je gagne la vie éternelle. Qu'est-ce que je gagne? Je gagne ses promesses. Qu'est-ce que je gagne? Je gagne tout ce qu'il a promis pour moi, je les gagne. Tout simplement parce que c'est ça sa promesse pour moi. Et je lui donne tout ce que je suis. Alléluia. Dans le psaume 130, verset 5, Սաղմոս 135-րդ համար հետևյալ խոսքը գսե J'espère en l'Éternel, mon âme espère et j'attends sa promesse. C'est peut-être banal ce que je lis là. Que c'est Yes que Houssam Diroch. Ով իմանցս հուսա Եվ հետո գսե Ես կսպասեմ իր խոստումին Voyez Il y a un état de dépendance dans ce verset J'attends de lui Je dépends de lui Je reçois de lui Je vis par lui. C'est lui qui est ma vie. C'est lui qui est mon Dieu. C'est lui qui m'envoie dans la vie. J'attends de lui. Vous savez, non pas je ferai et je ferai et je ferai. Tu feras rien, tu attends. Et qu'est-ce qu'il dit? J'attends une chose. La réalisation de ses promesses. Rien d'autre. Dépendance. Գախվածության մեջ է Սաղմոս 2 գսե ես կախված եմ իմ Տիրոջ մեզ Գսպասեմ իր մե ամեն ինչ Իմ կյանքս, իմ ուտելիքս, իմ խմելիքս, իմ երթալս, իմ քալս, իմ ունեցածս, չունեցածս իր մե գսպասեմ Քանի որ ես բոլորովին իրեն դրված եմ Եղբայրներ ես քանի որ դրված եմ իր մե պիտի սպասեմ Եթե ես դրված չեմ իր մե ինչ կսպասեմ Քո ունեցածդ կսե կորձած է նախ դերը հետո վերջանա արի իմ մոդս Հալելույա Ինչ ցավալի բան է անիգա, ինչ ցավալի բան։ Ուրեմն գսե, ես կսպասեմ Տիրոջ մե, իմ բոլոր էությունովս եւ ինչ գսե, համար գսե, եւ ես կսպասեմ իր խոստումին։
Ուրիշ բանի չեմ սպասել եղբայր քույրեր։ Ես չեմ սպասել որ իմ կյանքս հաջողի։ Չեմ սպասել որ իմ զավակներս մեզնան։ Չեմ սպասել որ ես ասլամ կամ անլամ կամ անլամ կամ անլամ։ Չէ։ Ես իր խոստումին կսպասեմ։ Իմ կյանքից նպատակ իր խոստումն է։ Գանասակ մի քանի գիժեր սրահին մեջ, hein? Moi j'attends ses promesses, sa promesse. Je n'attends pas la réussite de ma vie, je n'attends pas la réussite de ma fille, je n'attends pas la réussite de ça et de ci, j'attends sa promesse. Que sa promesse. La motivation de ma vie, c'est d'attendre sa promesse, d'attendre être toujours dépendant de lui. Il y a quelques fous dans cette salle qui diront amen avec ça ou c'est juste le pasteur qui dira quelques petites folies. Alléluia, եղբայրներ, քույրեր, քեզ ասեմ, ça va? Tout va bien? Այսօր ես միս կուտամ ցեզի, հագատեր չեմ դար այսօր ցեզի. Je ne vous donne pas le lait aujourd'hui, je vous donne la viande, c'est-à-dire que je vous donne des choses un peu plus crues, hein? Je ne vous donne pas des choses un peu plus légères, hein? Donc excusez-moi ceux qui n'arrivent pas à digérer, ben, allez voir un frère, une sœur, ils vont vous expliquer après. An որ չի գրնար Մարսել ինչ որ գսեմ, թող երթա եղբայր քույրը իրեն թող բացատրեք, այն որ քիչ մը ծանր խոսքեր են այսօր. Amen. Ինտերնետով մեզ դիդողները, եթե չեք մարսեր, դեր օրնեք, կոծեցեք, կացեք։ Միլը շարունակեք լսելը։ Amen. Եղբայրներ քույրեր, մենք կանչված ենք դիրոճմով, դիրոջ ջամփաներում մեջ գալել։ Nous sommes appelés par le Seigneur vivre sur la voie du Seigneur. Vous savez ce qui se passe? Quand Abraham a vu que les oiseaux du ciel sont venus abattre sur ses sacrifices, la Bible nous dit qu'il a eu peur. Même il dit une frayeur. Եվ որ Աբրահամ տեսավ, որ այդ թրջունները եկան հարցակելու իր զոհապերության վրա, Աբրահամը վախցավ գսեսուբ գիրքը։ Զարմանալի բան ոնց Աբրահամ գիտեք գդրիչ մարդ էր, զորավոր մարդ էր, թրջուններեն վախցավ։ C'était un homme fort, hein, Abraham. Il était vraiment très, très puissant. Ce que je ne comprends pas, comment est-ce que Abraham a eu peur? La Bible nous dit une frayeur. Là, je ne comprends pas. D'abord, je me dis, mais Abraham, tu as peur des oiseaux maintenant? Թրջուններեն վախնալուց կսամ Աբրահամը լալիք բան չէ, նորմալ չէ։ Բայց այստեղ իմաստը ուրիշ է։ Երբ որ այս բանը տեսավ, Աբրահամ հասկացավ, որ Աստուծո հետ քալելը խաղալիք չէ։ Եվ ես այս վերջերս շատ վախծա այս հարցեն։ Աստված իմ ըսելով մեջեն ելնել չի գա։ Աստուծո հետ ուղիղ ճշմարիտ ճանապարհի մեջ քալելը խաղալիք բան չէ։ Եվ Աբրահամը վախծավ, ասավ վայ, ինչ լրջություն կա այս հարցին մեջ։ Թուն քեզի լավ քննի Աբրահամ ջան։ Առաջդ լրջության սրբության ճանապարհ կա։ Խաղալիք չես կրնարնել Տիրոջ հետ։ Donc Abraham, quand il a eu cette frayeur, je me pose la question pourquoi? Tout simplement parce que quand Abraham il a vu le sérieux spirituel de ce qui se passait, il a compris qu'il y avait une puissance extraordinaire, que c'était sérieux, comme vivre avec Dieu, marcher avec Dieu, sacrifier à Dieu, venir devant Dieu, c'était sérieux, c'était saint, c'était puissant. Et il a eu peur en disant mais qu'est-ce que je suis en train de faire? Marcher avec Dieu, c'est pas comme je veux, quand je veux. Ce que je dis, oh, je vais faire ça, je vais faire ci, et Dieu bénira. Ah ouais. C'est qui ton Dieu, ton copain? Il a eu peur. Il a eu peur d'abord de ce spirituel. Mais deuxième chose, il a eu peur de l'avenir. Il a eu peur de lâcher tous les domaines à Dieu. Il a eu peur de vivre que par la foi. Il a compris que maintenant il n'avait plus rien. Il donnait tout à Dieu. Et il a eu peur. Comme certains parmi vous, quand vous faites un sacrifice à Dieu, vous avez peur de ne plus la voir cette chose. Parce que vous avez lâché.
Երկրորդ վախը, որ եկավ Աբրահամին վրա, գիտեք ինչու վախցավ։ Վախցավ ինքը իր մասին, իր աբակային մասին։ Սա հասկացավ, որ այդ ուխտը որ գնա, այդ զողողությունը որ գնա, այդ բաները որ գուտա Աստծո, այլևս իրը չեն, այլևս Աստծո են։ Վախցավ, վաղը ինչպես պիտի ապրիմ, միսօրը ինչպես պիտի ապրիմ, մյուս տարին ինչպես պիտի ապրիմ, վախնալու սկսավ։ Իր վախը սկսավ, իր սոսկումը եկավ, երբ որ տեսավ, որ բան չունի այլևս, ամեն հավատքով գաբրի, վախնալու սկսավ։ Մարդկային վախներ ադիգա, որ ամեն ուս մեջ գրնալալ, երբ որ բանը գզոհես, վախնալու կսկսես, որ այդ բանը քուգը չի։ Ամեն։ Գեհդեվի ինձի ոչ թե եկուներին եկավ։ Դերորդ։ Alléluia. Merci Seigneur. Hein? Alors, ça va? Marcher avec Dieu, frayeur du sérieux, frayeur de l'avenir. Et en plus de ça, Dieu le met en garde. Verset... Où c'est? Verset 13. Regardez ce que Dieu dit. Dieu ne dit pas des choses joyeuses. Hein? Եվ նայեցեք 10-րդ համարի մեջ Աստված գարձեք թե ավելի վախցնելու կսկսի Աբրահամին։ Գսե գիտեք ինչ գսե։ Գսե որ քու սերունդդ գսե։ Բիդի երթան քերի բիդի ըլլան։ 400 տարի բիդի չարչարվին։ Բե ախպեր ջան, քիչ առաջ ասիր որ իմ սերունդս բիդի օրտնվի, հիմա ինչ ես ասում։ Տեսնում եք։ Il dit, sache que tes descendants seront étrangers, seront esclaves, ils souffriront, tes descendants souffrent. Dieu est en train de lui dire, toi, pas toi, tes descendants auront des problèmes. Alors qu'il y a quelques heures plus loin, Dieu est en train de dire à Abraham, Abraham, je bénirai tes descendants. Abraham dit, mais qu'est-ce qui t'arrive, Seigneur? Mais ça va, déjà, j'ai peur, tu m'as tout pris. Je te donne toute ma vie, je te donne tout, j'ai plus rien. Et en plus, tu dis, j'aurai des problèmes. En plus, tu dis, j'aurai des difficultés, des tribulations. Seigneur, quand même, t'as vu? Fais-moi plaisir. N'est-ce pas? Je fais tout pour toi, Seigneur, et toi, pourquoi tu fais ça? Eh bien, écoute, tu me donnes tout, et en plus, j'aurai des problèmes. Voilà. Ça va, ça te convient? Знаете, ничего се остаться. Tu ninți ameni nici de vis. Că zic întiral bine, dar problem ne bidul nas. Că închit mince, vezi problem bidul la. Ade naim. Boyot tesnem naim Abraham canure havatkët. Քանի որ հիմա եկեղեցիներու մեջ սկսիմ կարոզելու ուսելով որ ով որ Հիսուսը հանդիպի դժվարություններ բիդունենա եկեղեցի մեջ 3 հոգի կմնա ամենալ գփախին մենք դժվարություն չենք ուզեր աման Աստված հերուն է դժվարություններին հեյ հավատքը գվստահիս ամեն բանի մեջ դիրոջ այնպես մարդկա քիչ մը հավատքի եկեղեցի մեջ Եվ ահավասիկ Աբրահամին գսե Աբրահամ քիծիր որ տուն պրոբլեմներ սերունդդ պրոբլեմներ բիդունենա 400 տարի բիդի դարաբին բիդի չարչարվին բիդի խնդրվին ամեն ինչ բիդի բայց քիծի որ իմ խոստումս բիդի կատարվի Հալելույա հոսը հավատքը Le Seigneur dit à Abraham, Abraham écoute, tes descendants auront des problèmes, 400 ans d'esclavage, plein de difficultés, plein de problèmes, plein de tribulations, mais mes promesses arriveront sûrement. Ça c'est la foi du Seigneur. Mes promesses arriveront sûrement. Ce n'est pas tes problèmes qui déplaceront mes promesses. Քու խնդիրները չէ, քու դժվարությունները չէ որ դիրոջ խոստումները պիտի հերացնեն Դիրոջ խոստումները պիտի ըլլան անպայման Les 400 ans qui séparent cette promesse de la réalisation Pourquoi 400 ans Pourquoi Dieu a pris tant de temps Pourquoi il ne donne pas tout de suite ses promesses Pourquoi il ne donne pas tout de suite hein? Voilà la question qu'on peut se poser. Vous savez, il donne la réponse dans ce texte. Hein? Il dit, vous savez pourquoi 400 ans Verset 16. À la 4e génération, ils reviendront, tes enfants reviendront ici. Parce que l'iniquité des Amoréens n'est pas encore à son comble. Գսե 4 կանորդ համար գարտացի հիմա 16 հա 4 սերունդ հետո գսե քու զավակներդ բիդի վերաթարնան 16-րդ համարը
Վասնզի ամորացիներուն անօրենությունը թեր լրացած չէ։ 400 ans séparation entre promesse et réalisation. Mais pendant ces 400 ans, Abraham, je suis en train d'exécuter mes promesses. J'attends les choses, j'organise les choses dans le monde pour que toi, tu puisses établir et vivre ta promesse. Alléluia. Աստված գսե, ես բոլոր մյուս ասկերուն հետ կսպաղվիմ, 400 տարի պիտի դեվե, բոլոր աշխարհը պիտի աշխատիմ, որ քո խոստումները կատարյալ լա քեզ համար։ Ուրեմն դու մի վախտար, դու շարունակե ինձ բաներ, ժամանակ կարտե խնդիր չէ, ես սպաղվում եմ մյուս խնդիրներով, դու սպաղվիր քո զողողություններով։ Alléluia, voyez mes frères et sœurs, c'est des paroles de la foi que je vous donne, c'est des vraies paroles de la foi que je vous donne, et cette parole où ça prend vie en toi, et ça pousse, ou bien rien du tout. Ճշմարիտ խոստեր գուտամ եղբայրներ, գամ այս խոսքը հավատքով գառնես եւ ցանկ գառնեք սրդիդ մեջ եւ գամ ոչ մեկ բան։ Եղբայրներ, քույրեր, Աստված երբ որ խոստում մը գուտա իր զավակին, անպայման կգադարվի, նույնիսկ եթե ժամանակ անցնի, նույնիսկ եթե չարչարանքը լա, նույնիսկ եթե խնդիրները լա, Հիսուս ըսավ Հովանես 16-րդ 30-րդ համարի մեջ, ըսավ ինչ, ըսավ դժվարություններ պիտի ունենաք, բայց կաչասիրտ եղեք, ես աշխարհին հաղթեցի։ Dans le psaume, dans Jean chapitre 16, verset 33, dit la chose suivante. Jésus, je vous ai dit ces choses afin que vous ayez la paix en moi. Այս բաներսից էսի գսե Հիսուս, որ դուք խաղաղություն ունենաք իմ մեջ։ Որուն մեջ? Որուն մեջ? La paix en moi, en Jésus. Vous aurez des tribulations dans le monde. Comme Dieu a dit à Abraham, sache qu'il y aura des problèmes. Vous aurez des tribulations dans le monde. Dans le monde, ça veut dire pendant tu as vécu, ici sur cette terre. Pendant que tu vis, tu auras des problèmes. Mais prenez courage, j'ai vaincu le monde, dit Jésus. Il y a Jésus que c'est Kachasirt Yerek, yes hachtetsi ashkarin. Yerparner kuyer Kachasirt Allah, Uchti mech, Havatki mech manalne. Kachasirt Allah, Dervilne diroj, Arantz Vachnaute inch pidella hedo. Kachasirt Allah, Hanstvilne diroj, Arantz Vachnaute inch pidella ait Hostuma. Himadu Hartstur. Խոստումը ստացել ես Տիրոջ մե։ Այդ խոստումները կսպասես որ կա։ Ինչ է այդ խոստումը որ ստացել ես Տիրոջ։ Այդ խոստումին համաձայն պիտի քալես։ Պիտի քալես եւ նույնիսկ սատանան հարցակի պիտի գարենաս վրընդել, պիտի սորվիս վրընդել, պիտի սորվիս դուրս տվել, պիտի սորվիս մորնալ։ Այդ խոստումները պիտի ապրիս եւ պիտի սպասես։ Ոչ թե նա ինք վաղը ինչ կլա։ Հալելույա, ամեն, հալելույա։ Հավատացյալին վաղը փամը չլար, հավատացյալին միան խոստումը կլա։ Alors est-ce que tu attends, mes frères et sœurs, la promesse de Dieu? Est-ce que tu attends les promesses? Est-ce que tu as reçu des promesses? Est-ce que tu sais ce qui s'est marqué là-dedans? Est-ce que vous savez ce qui dit là-dedans pour les chrétiens? Est-ce que vous savez qu'est-ce qui s'est comment on est en train de vivre les choses dans la parole de Dieu? Est-ce que tu les reçois pour toi? Est-ce que tu crois en ces paroles-là? Le chrétien ne vit pas en disant on verra Inch'Allah, on verra demain qu'est-ce qui se passe. Hein? On verra demain. S'il m'appelle, on fait ça. Si l'autre m'appelle, je fais ça. Quoi? Tu vis par qui? Par les autres? Tu vis parce que tu crois à une promesse. Et tu roules vers la promesse. Et tu barricades vers la promesse. Et tu avances vers la promesse. Et tu casses tout parce que tu sais où tu vas. Et si tu n'as pas reçu, ouvre la Bible et vois ce que le Seigneur veut te dire pour toi. Alléluia. Toute la gloire à notre Dieu, acclamez-le. Merci Seigneur. Եվ որ այս բաները բադահեցավ վերջին գեդս է եղբայրներ քույրեր ասի արդեն մեկ կարոզ է եւ որ այս բաները գդարվեցավ նայեցեք ինչ կսե սուրբ գիրքի մեջ հալելույա երբ արևը մարը մտավ ու խավարը եղավ ահա մխացող հնոցը ու վարված չահմը այն գդորներուն մեջտեղեն անցայն եւ այն օրը դերը ուխտրավ Աբրահամին հետ Quand il dit le texte, il dit quand le soleil fut couché, il y eut une obscurité profonde et voici ce fut une fournaise fumante et des flammes passèrent entre les animaux partagés. En ce jour-là, l'Éternel fit alliance avec Abraham. Quand Dieu voit que les conditions de l'alliance est accomplies par l'homme,
en ce moment-là, il vient comme le roi des rois, avec le feu de Dieu qui vient sacrifier et qui vient bénir et qui vient, donner le tampon de sa grâce sur ta vie. C'est lui qui passe dans ces offrandes-là. Alléluia. C'est ce qui se passe. Hein? C'est lui, sa personne qui arrive parce qu'il voit que les conditions données par lui est acceptée par l'homme. Եվ որ Աստված տեսավ որ իր դված պայմանները մարդը ընդունեց եւ մարդը գադարեց ինչպես Աստված ինքն տված այդ պայմանները այնադեն Աստծո օրհնությունը ներկայությունը զորությունը լեցնությունը հալելույա եկավ եւ ինք անցամբ այնտեղեն անցավ ոչ թե հրեշտակ եկավ ինք եկավ ոչ թե հրաշք եղավ, այլ ինք եղավ։ Տարբերությունը մեծ է։ Երբ որ ասված կտեսնվը քու սիրտդ իսկապես ճշմարիտ ուխտի մեջ է, ինք մեգումը չի ղրգեր, ինք կուկակու մեջ։ Հալելույա։ Ինք կղրգե, իր զորությունը գերևնա, ոչ թե հրեշտակ կղրգե, կամ քարոզիչ կղրգե, կամ նվեր կղրգե, կամ հրաշքն է։ Ասոնք բարապաներ են իրեն համար։ Ինք կալը, հալելույա, մենե մեծ հրաշքն է։ Դեր ինձի ասեր է, դեր ինձի ադեր է, հրաշք մանե, դերը կսե ինչ հրաշք, ես պիտի կամ։ Ուրեմն տուն եկոր հրամ է, հալելույա։ Parfois nous disons Seigneur, fais-moi un miracle ici. Est-ce que tu peux faire un petit miracle là? Tu peux envoyer tes anges peut-être s'il te plaît. Le Seigneur dit calme-toi, tais-toi, c'est moi qui va venir. Ça c'est différent. Alléluia. Voilà ce que le Seigneur veut faire à celui qui est prêt à marcher selon les conditions de l'alliance. Merci Seigneur. Anvor ais uхдin շրջակիզով գուզե քալել դերը պատրաստ է իր ներկայությունը, իր գրագոտ ներկայությունը բերե եւ անցնեք ու կյանքիդ մեջ հալելույա փառքը լա Տիրոջ ձապտվեք մեմը Տիրոջը ուրախության փառքը հալելույա Bâchteng եւ գպարաբանենք եզեք ոտքի ելեք եղբայրներ քույրեր mettons-nous debout pour dire à notre Dieu notre reconnaissance ce matin Գբաշտենք եւ գպարաբանենք քեզ դեր այդ խոստումներուդ իրականության համար շնորհակալ ենք որ դու գրագով կանցնես երբ մեր սրտերը բաց են խոնար ցևով երբ մեր սրտերը ով դեր համացային են քեզի խնդրեմ մեզ մի ցկեր մինակ խնդրեմ մեր մտքերով մի բահեր մեզ Մենք ուզենք ով այրվիլ քո այրվածքովդ որ մակրվինք դեր Դեր մենք չենք ուզեր հրաբուրվիլ սատանայական մտքերեն չենք ուզեր խանգարվիլ երկրորդական բաներեն Կուզենք մնալ մեր խոստումներուն մեջ որ դու տված ես ամեն մեկ քո զավակներոդ Մեր խոստումները դեր այդ քրված են քո խոստիդ մեջ եւ խոսքդ կսե ամեն ինչ այո եւ ամեն է եւ մենք կհավատանք անոր դեր Եվ հիմա գխնդրեմ ով դեր հիմա այս ռոբեին իմ սիրտս կփանամ միտքս հոգիս սիրտս գենալու համար միայն խոստումիդ մեջ եւ ասելու թե ես արդարը լալով պիտի ապրի միայն հավատքով ուրեմն օգնե ինձի պես մեղավորը օգնե այս մարմնավորը օգնե ով դեր այս մարմնավոր հողեղենը որ միան մարմնավոր հողեղեն բաներու մասին կմտածե այլ քու սուրբ ոգիովդ լեցուր որ գրագով լեցվինք եւ տեսնենք երկնայինը շնորհակալ եմ այդ խոստումին համար որ Աբրահամին նույն խոստումները եւ տարբեր տեսակ խոստումներ մենք ունենք մենք Աբրահամին նման պիտի զոհենք մեր ամեն ինչը քեզի համար դեր որ դու գարենաս այդ խոստումները ապրեցնել մեր մեջ Parque Mianella Kezi, nous te bénissons Seigneur. Merci parce que ce texte nous montre encore que c'est toi qui viens, toi personnellement, tu viens dans nos vies, tu viens passer là il y a des problèmes, tu viens passer surtout là où il y a des sacrifices. Alors aide-moi Seigneur, aide-nous à ne pas être des hommes et des femmes charnels qui s'occupent que des choses de la terre, passagères, poussiéreuses. Fait que nous puissions Seigneur nous agenouiller devant toi, recevoir de toi, nous donner totalement à toi. Merci parce que sur la croix, tu as scellé cette alliance. Sur la croix, Jésus, quand il est mort Seigneur, son sang a signé la puissance de l'alliance. Son sang a signé la puissance de toutes les promesses. Et Seigneur, c'est parce que Jésus est mort sur la croix que nous pouvons ce matin croire que cette alliance est scellée de ta part. Mais alors nous devons faire notre part aussi, de marcher, de se donner encore plus à toi seul toute la gloire maintenant et pour l'éternité. Alléluia. Amen et Amen.